Ես առնվազն գիտեմ մեկ տասնյակի մոտ երիտասարդներ, որոնց անձամբ ճանաչում եմ, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մասնագիտությամբ, ավարտել են մագիստրատուրա, տևական շրջան, փնտրում են աշխատանք, այդպես էլ չեն կարողանում իրենց մասնագիտությամբ աշխատանք գտնեն, սա խոսում բանը, սա գալիս է ասելու հետևյալը, որ աշխարհում այդ ոլորտը դինամիկ առաջընթաց զարգանում է, ընդհակառակը մասնագետների մեծ կարիք կա եւ աջող, եւ ամենավտանգավորը, որ այսպիսի պարագայում այս երիտասարդները պոտենցիալ միգրանտներ են, որտեղ ամբողջ աշխարհը մեծ ծրագրեր է իրականացնում ուղեղների ներգրավման։ Ես փաստ եմ ասում հիմա, կոնկրետ մարդիկ են դրանք, անուն ազգանունով, այդ ընդհանրական զրույցներից զատ, հա, հիմա գալով սրան, այսինքն հիմա ես պատկերացնում եմ կամ ուզում եմ հավատամ մեծ դժվարությամբ, որ այս օրենքը ընդունվելուց հետո, օրինակ նաև կլուծվի այդ խնդիրը, որտեվ այդ օրենքում կա նաև նման աջակցություն նոր աշխատողներ ներգրավելու։ Հիմա նորից կրկնեմ հարցս, որտեվ դուք էլի ըստ էության չեք պատասխանում, դուք գոյակոչում եք ինչ-որ մի հետազոտություն, շատ լավ, որը միգրացիային վերաբերում եւ ոլորտին։ Ստեղ խնդիրը հետեւյալն է, դուք որպես լիազոր մարմին քաղաքականության մշակման հիմքում մի շարք փոփոխություններ եք բերում, որը ունի եւ ֆինանսական նաեւ պահանջ, պետական բյուջեից ֆինանսական ծախս եւ նաեւ հարկերի զիջում։ Ընդհանուր առմամբ նորմալ է, այո, դրամաբանական է, ոլորտը անկման մեջ է մեր երկրում, կան բազմաթիվ օբյեկտիվ խնդիրներ եւ պետք է պետությունը այստեղ միջամտի աջակցի, բայց հիմա այս արդեն մի մակարդակ ներքև էլի, դուք ասում եք այսքան կաջակցենք, օրինակ 100% կհատուցենք եւ աշխատավարձը եւ հարկը, այս ինչ դեպքում այսքան կաջակցենք, այս ինչ դեպքում հարկերը այսքան կնվազեցնենք, այս նվազեցման չափերի հաշվարկի հիմքում, որ դուք հիմա բերել եք, էլի, որ չթվա, որ ասենք օրինակ սուրճի բաժակն է հիմքում դիտվել, այլ կոնկրետ մի հետազոտություն, որը կարծում եմ ինչ-որ շրջանակները նաև հետաքրքիր կլինի, որ ինչ ունեք, էլի, տենց վերլուծած, ուսումնասիրած, որ հիմքում ասենք այդ չափանիշներն եք դրել եւ ոչ օրինակ, ինչու օրինակ չեք զրոյացնում այդ հարկը, հարց։ Այսինքն, շրջանառության հարկ, ասում եք, դարձնենք 2%, հիմա ես արցնում եմ, ինչի՞ չէ, կարող է զրոյացնեք, ավելի լավ լինի, կարող է ավելի էֆեկտիվ լինի, կարող են պուճուր գումարը, որ հարկելու եք, էդել թողեք իրան, ասենք էֆեկտը 5 անգամ ավել լինի։ Ես չունեմ այդ պատասխանները եւ չգիտեմ, ինչ որ մեկը եթե ունի, ուրեմն տենց հետազոտությունն է նայել կամ ինքը պայծառատես է։ Հիմա գանք նորից վերջին։ Դուք, որ ասում եք հնարավոր չի կանխատեսել որևէ աջակցության պետական ծրագիր, բարդ է կանխատեսելը, բայց ծրագրային բյուջետավորումը բացառությամբ ձեզ ծրագրային բյուջետավորման ժամանակ դուք պարտավոր եք ուղղակի ցանկացած պետական բյուջեի ծրագիր, ծրագրային ուղղություն ծախս, որ նախատեսում եք, գոնե նվազագույն ակնկալվող արդյունք ունենա։ Գիտեք ինչի՞, մի պարզ դրամաբանությամբ, որ վաղը տարին ավարտվի եւ դուք լինեք նորից նախարար եւ ձեզ հնարավորություն լինի հարցնել 29 միլիարդը ծախսվել է, ի՞նչ ունենք մենք, այսինքն եթե որևէ ցուցանիշ չկա, վաղը, այսինքն ոչ ֆինանսական, վաղը այդ փողը կեսը ծախսվելու կամ ամբողջը ծախսվելու պարագայում, ի՞նչ էլ լինի արդյունք, որպես դուք ասելու եք կեսը առավելագույնը, բայց ձեզ ո՞նց պետք է գնահատեն որպես պետական կառավարման մարմին, որ այս փողը հանրության գրպանից տրվել է ձեզ, դուք ծախսել եք, կլինի մասնակից թե ամբողջական, լավ, որ ի՞նչ ունենանք մենք, որ ունենանք բարի ցանկություններ կամ ասենք օրինակ վարժ խոսող նախարար, որ կգա կասի, այ այսքան բան արել ենք, այսքան էլ ստացել ենք, էսի լավն է, լավ, հիմա ես նորից եմ կրկնում, իմ ցանկություններն ու պատկերացումները չի, դա ծրագրային բյուջետավորման այստեղ նստած են մարդիկ, վստահ շատերը այդ մասին շատ լավ գիտեն, ցանկացած ծրագիր, ինչքան էլ բարդ լինի, նոր լինի, ինքը պետք է ունենա որոշակի ոչ ֆինանսական ցուցանիշներ, որով գոնե նվազագույն հնարավոր լինի գնահատել ինչքանով ենք մենք տեղ ասել,
Խոսքը սրա մասին է, մնացածը ինչ էլ որ դուք ինչքան բարդացնեք, այդ ձեր վերած ծրագրից ավելի բարդ կանխատեսելի ծրագրեր էլ կան, որ ունեն ցուցանիշներ, ավելի պարզերն էլ կան եւ այլն։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Ավետիսյան։ Նախ սկսեցիք կոնկրետ ասիկ պատմություններ կան, որ մի շարք երիտասարդներ ավարտելով բուհը չեն գտնում իրենց աշխատաշուկայում, հենց կոնկրետ բարձ տեխնոլոգիական ոլորտում, որովհետև տեղ չկա, դու դեռ չգանք են կանխավարկածից, որ մի խոսքով լավ, այլ բաներ չդիտարկենք, պայմանական վերցնում ենք, որ աշխատատեղեր չկա։ Այս նախագիծը իմ ընկալումն է, նաև գալիս է պատասխանելու ձեր այդ մտահոգությանը, հարցադրմանը, ինչու, որովհետև մենք ասում ենք, որ այ օրինակ մինչև 30 հոգանոց ընկերություններ, եթե դուք որոշում եք կայացնում նոր աշխատաշուկա մուտք գործող, օրինակ երիտասարդ կադրերի ներգրավել ձեր ընկերություններում, 100%-ի վերադարձ կլինի եկամտահարկի, այսինքն մենք ներդրում կանենք նոր աշխատատեղ բացելու ձեր գործում, այդ գործում։ Նշանակում է, որ կառավարությունը, որ իր համար առաջնահերթ է և ռազմավարական է համարում աշխատատեղերի բացումը այս ոլորտում և նոր տաղանների ներգրավումը այս ոլորտում, պատրաստ է եկամտահարկի 100% վերադարձ կատարել այս ընկերությունը։ Արդյոք սա կարևոր խթան է հանդիսանալու, որ տվյալ ընկերությունները երիտասարդ կադրերի, այդում և ձեր նշած ուրեմն ուսանողներին կամ շրջանավարտներին ներգրավեն իրենց ընկերություններին միանշանակ այո։ Գնում ենք ավելի հեռուն, ասում ենք, որ 31 և ավելի աշխատակիցներ ունեցող ընկերությունների համար էլ ևս պատրաստ ենք այս գծով ներդրում կատարել, այսինքն միանալ ձեր ճանքերին, համատեղել ռեսուրսները, որովհետև կրկին մեզ համար կարևոր է, որ այ պարոն Ավետիսյանի նշած ուրեմն երիտասարդ կադրերը իրենց գտնեն աշխատաշուկայում, մենք իրենց մղենք դեպի բարձր տեխնոլոգիական ոլորտ, ու ասում ենք, որ 50%, այսինքն եկամտահարկի կեսով չափ մենք ներդրում ենք կատարելու այդ պրոցեսի մեջ։ Ինչու ենք որոշել, որ հենց այս չափաբաժնով պետք է ուրեմն մեր մասնակցությունը ունենանք, կրկին հաշվի առնելով, անընդհատ ես սա ասելու եմ, որքան դուք անդադար ասեք, նախ ասում եք, օրինակ, ինչ հետազոտություններ կան, ես ձեզ մի քանի հետազոտություններ իբրև օրինակ բերում եմ, որոնցով մենք առաջնորդվել ենք, պատվիրել ենք, ասում եք, ինչ որ մի հետազոտություն է օրինակ վերում, հասկանալի չի ինձ համար, անկեղծ եմ ասում, օրինակ, ինչի համար եք նորից տանում ապակառուցողական դաշտ։ Ես շատ կոնկրետ ասացի, թե ինչ հետազոտություններ եւ այդ հետազոտությունները ինչ խնդիր են լուծել, ինչ, այո, իհարկե կան թվերը, կան հաճույքով կիսվել ձեզ հետ, այսինքն դուք կտեսնեք, որ այդ թվերի հիման վրա են նաեւ կայացվել այն որոշումները, որոնք հիմա առաջարկում է ազգային ժողովին, այսինքն սրանք հնարավորինս հաշվարկված է մի կողմից մրցունակ լինելու գործոնը աշխարի մի շարք այն երկրների հետ, օրինակ Վրաստան, Կենտրոնական Ասիայի երկրներ, Պորտուգալիա, Սերբիա, Իսրայել, մի շարք երկրներ, որոնք հիմնականում այս մրցավազքի մեջ են, այդ տաղանների ներգրավում, որովհետև որ դուք ասում եք կամ մեծ ուրեմն ուղեղների արտախոսքի հավանականություն, մենք համաձայն ենք ձեզ հետ, և դա այդ վտանգը, ռիսկն է նախ և առաջ մեզ բերել այս համապարփակ կարգավորումներին, հետո նոր հավելյալ արդեն խթաններով զարգացման տանելու, այսինքն այս իմաստով մենք հաշվի առնելով նաև այդ հանգամանքը փող ենք ներդնում ընկերությունների հետ համատեղ, որպեսզի այդ տաղանների ներգրավելու նոր գործիքներ առաջարկվեն։ Հիմա ասում եք, օրինակ շրջանառության հարկը, օրինակ ինչի է որոշվել, 5-ից դարձնել 2, նորից կրկին հաշվի առնելով միջազգային փորձը, այսինքն այլ երկրներ, որոնք ներգրաված են այս ակտիվ մրցավազքի մեջ, ինչ թվեր են իրենք առաջարկում, և երկրորդ այն իրողությունները և մեր կարողությունները
բյուջեի տեսանկյունից, այսինքն անընդհատ մենք մեր մտքում պետք է ունենանք, որ չենք կարող ընդհանրապես, օրինակ չենք էլ պատրաստվում առաջարկել այնպիսի կարգավորումներ, որ այլ երկրներ կարող են իրենց թույլ տալ, որոնց հնան 10 անգամ կարող է գերազնցել Հայաստանի Հանրապետության համախարան ներքին արդյունքին, այսինքն այստեղ մենք փորձել ենք բալանսավորել այն իրական հնարավորությունները, որոնք Հայաստանը կարող է առաջարկել ի տարբերություն մի շարք երկրների ունենալով, ավանդաբար ունենալով այդտեղ հաջողություններ, հա, ասենք STEM ուղություններով, կիրառական ուղություններով, ինժեներական ուղություններով, ունենալով արդեն իսկ ձևավորված ավանդույթներ, հաջողություններ, սկսած միկրոէլեկտրոնիկայի նախագծման, որ բնագավառից մինչև օրինակ ռոբոտաշինություն, սա մի կողմից, մյուս կողմից հնարավորինս մեզ համար իրականանալի եւ ընդունելի պայմաններ առաջարկել, որոնք միևնույն ժամանակ, որ Հայաստանում գործունեություն իրականացնողների համար գրավիչ կդարձնեն ամբողջ էկո համակարգը, այսինքն այս երկու գործոնների, ինչպես նաև մեր հավաքագրած դատայի հետազոտությունների միջոցով մեր հավաքագրած դատայի վերլուծության հիման վրա մենք առաջարկել ենք այս ուրեմն կարգավորումը։ Եթե օրինակ պատգամավորները առաջարկում են շրջանառության հարկը դարձնել 0%, մեծավ մասամբ սկզբունքային առումով մենք կողմ ենք, պարզապես հարկավոր է հավելյալ հաշվարկներ իրականացնել, դրա ազդեցությունը ուրեմն չափել, գնահատել ֆինանսների նախարարության մեր գործընկերների հետ, եթե առաջարկվում է եկամտահարկը վերադարձնել ոչ թե 50% խոշոր ընկերությունների համար, այլ նրանց համար ևս դարձնել 100%, սա կրկին մեզ մղում է, այսինքն սկզբունքային առումով մենք որևէ խնդիր չենք տեսնում, որովհետև մենք ներդրում ենք կատարում արդեն իսկ տվյալ ընկերությունների կողմից կատարված աշխատանքի դիմաց, այսինքն այս ներդրումը արվում է օրինակ իրենց աշխատակիցների վերապատրաստման ծախսերը կիսելու, փոխհատուցելու համար, ինչու, սա մյուս ուղղությունն է, որովհետև մեզ համար շատ կարևոր է, ինչպես կառավարության ծրագրում նշեցի, բարձրացնել արդեն իսկ գործող, գոյություն ունեցող, օրինակ լոկալ ընկերությունների կամ Հայաստանում գործունեություն իրականացնող վերազգային ընկերություններում ներգրաված աշխատակիցների մասնագիտական կարողությունները։ Սա ևս ստրատեգիական նշանակություն ունի կառավարության համար, մենք ասում ենք, եթե դիցուք դու փոքր ընկերություն ես եւ պատրաստ ես կրթության մեջ փող դնել, մենք 50%-ը կվերադարձնենք, եթե մեծ ընկերություն ես, մենք կվերադարձնենք 25%-ը, փոքրերի պարագայում նաև մինչև 70% ուրեմն ճանապարհը ծախսը մենք պատրաստ ենք փոխհատուցել, եթե տվյալ աշխատակիցները վերապատրաստում են անցնում աշխարհի տարատեսակ մեզ համար սահմանված կոնկրետ ցանկում, բուհերի ցանկում, հա, կամ տարատեսակ օնլայն կուրսերից են օգտվում, որոնք բարձրացնելու են իրենց մասնագիտական կարողունակությունները, այսինքն այսպես թե այնպես սկզբունքային առումով մենք կողմ ենք, որ հնարավորինս շատ ներդրումներ կատարենք, բայց մյուս կողմից ցանկացած առաջարկ, որ կնչի նաև օրենսդիրի գործընկերների կողմից, պետք է այդուամենայնիվ նկատի առնվի այն հանգամանքը, որ մեր ունեցած ռեսուրսները ևս սահմանափակեն, այսինքն դա մեծացնելու համար մենք պետք է գիտակցենք, որ դա արվելու է մեկ այլ ոլորտի կամ ուղղության հաշվին, և բնականաբար սա մենք մշտապես ստիպված ենք լինելու հաշվի առնել, նկատի ունենալ։ Շնորհակալություն, պան Հարապետյան։